Կլինիկական սրտաբանություն, մաչելի մեկնաբանություն։ Ողջունում եմ բոլորիդ։ Ես Ֆլորա Մուրադյանն եմ, Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Հետբուհական Շարունակական Կրթության ֆակուլտետի Սրտաբանության ամբիոնի ասիստենտ։ Աշխատում եմ Էրեբունի Բժշկական Կենտրոնի Անհետաձգելի Սրտաբանության բաժանմունքում։ Շարունակելով սրտամկանի ինֆարկտի դասակարգում նստ անատոմիական տեղակայման թեման, այսօր խոսելու եմ աջ փորոքի սրտամկանի սուր ինֆարկտի ՍԳ դրսևորումների մասին։ Աջ փորոքի սրտամկանի ինֆարկտը հաճախ չի հանդիպում, քանի որ աջ փորոքի պատը ավելի բարակ է, քան ձախ փորոքի պատը, և հետևաբար այն առավել կայուն է թթվածնային անբավարարության նկատմամբ։ Աջ փորոքի սրտամկանի ինֆարկտը սովորաբար պայմանավորված է լինում աջ կորոնար զարկերակի պրոքսիմալ օկլյուզիայով։ Աջ փորոքի ինֆարկտ ընթանում է հիպոտոնիայով կամ սրտի ռիթմի տարատեսակ խանգարումներով։ Այն իզոլացված չի լինում, զուգակցվում է ձախ փորոքի սրտամկանի ստորին պատի սուր ինֆարկտի հետ։ V1 և V2 կրծքային արտացումներում կարող է հայտնաբերվել ինչպես ST սեգմենտի էլևացիա, այնպես էլ դեպրեսիա։ Այն հստակ ախտորոշելու համար հարկավոր է կատարել աջ կրծքային արտացումները V3R մինչև V6R։ Աջ փորոքի ինֆարկտը կարող է ընթանալ շատ թեթև առանց կլինիկական դրսևորումների և կամ շատ ծանր, ընդհուպ մինչև կարդիոգեն շոկի դրսևորումով։ Աջ փորոքի ինֆարկտի դեպքում մեծանում է լեցման ճնշումը սրտի աջ խորոչներում, մեծանում է աջ փորոքի վերջնային դիաստոլիկ ճնշումը, աջ նախասրտի վերջնային դիաստոլիկ ճնշումը և բարձրանում է կենտրոնական երակային ճնշումը։ Այն դեպքում, երբ ձախ փորոքում լեցման ճնշումը մնում է նորմալ։ Բայց օվալ անցքի առկայության դեպքում աջ նախասրտում ճնշման բարձրացման հետևանքով առաջանում է այսպես կոչված երակային շունտ աջից դեպի ձախ, այսինքն աջ նախասրտից երակային արյունը բաց օվալ անցքի միջով հոսում է դեպի ձախ նախասիրտ և խառնվում զարկերակային արյան հետ։ Այս խառը արյունը, այնուհետև, հոսում է դեպի արյան մեծ շրջանառություն ձախ փորոքի և աորտայի միջով և դրսևորում այսպես կոչված համակարգային հիպոքսեմիա։ Աջ նախասրտում ճնշման բարձրացման հետևանքով կարող է բարձրանալ նաև ատրիո-նատրի ուրեզիկ պեպտիդի կոնցենտրացիան արյան մեջ։ Աջ փորոքի սրտամկանը սնվում է աջ կորոնար զարկերակից, ահա այն։ Սակայն աջ կորոնար զարկերակը սնում է նաև աջ նախասիրտը, ձախ փորոքի մի հատվածը, մասնավորապես ստորին և հետին շրջանները, սինուսային հանգույցը, նախասիրտ փորոքային հանգույցը։ Ձախ փորոքի ստորին պատը սնվում է աջ կորոնար զարկերակի միջուղով, որը կոչվում է posterior descending artery-ը, հետին վայրեջ զարկերակ։ Այս զարկերակը, ի դեպ, կարող է առաջանալ ոչ միայն աջ կորոնար զարկերակից, այլ նաև ձախ circumflex CX գոտևորող զարկերակից, և կախված նրանից, թե PDA-ի զարկերակը որ ցողունից է առաջանում, աջ թե ձախ, ըստ այդմ տարբերում ենք կորոնար երաշրջանառության աջ դոմինանտ կամ ձախ դոմինանտ կամ կոդոմինանտ տիպեր։ Հետևաբար ձախ փորոքի ստորին պատը կարող է ինֆարկտը ձախ փորոքի ստորին պատի կարող է պայմանավորված լինել թե աջ կորոնար զարկերակով PDA-ը նրանից դուրս գալու դեպքում եւ թե CX զարկերակով, եթե PDA-ը դուրս է գալիս նրանից։ Իսկ աջ փորոքի ինֆարկտը, ինչպես ես ասացի, իզոլացված չի լինում, այն սովորաբար զուգակցվում է ձախ փորոքի ստորին պատի ինֆարկտի հետ։ Հիմա տեսեք, այն դեպքում, երբ ձախ փորոքի ստորին պատի ինֆարկտի համար պատասխանատու է PDA զարկերակը, որը սկսվում է աջ կորոնար զարկերակից, ապա մենք պետք է ենթադրենք, որ կարող ենք ունենալ նաև աջ փորոքի ինֆարկտ և չմոռանանք, բաց չթողնենք ինֆարկտը, կարողանանք ախտորոշել նաև աջ փորոքի ինֆարկտը։ Նախորդ դասախոսությունից մենք արդեն գիտենք,
որ սրտամկանի ձախբորոքի սրտամկանի ստորին պատի ինֆարկտի համար ՍԳ ժապավենի վրա պատասխանատու են երկրորդ, երրորդ ԱՎՖ արտածումները։ Եթե մենք ունենք այս տեսեգմենտի էլևացիա երկրորդ, երրորդ ԱՎՖ արտածումներում, ապա ունենք ձախբորոքի ստորին պատի սթեմի։ Այն դեպքում, երբ երրորդ արտածման մեջ ST սեգմենտի էլևացիան ավելի է երկրորդ արտածման ST սեգմենտի էլևացիայից եւ առաջին արտածման մեջ ունենք ST սեգմենտի ռեցիպրոկ դեպրեսիա, ապա ինֆարկտ կախյալ զարկերակը, այսինքն ինֆարկտի մեջ մեղավոր անոթը, աճ կորոնար զարկերակն է։ Բնականաբար աճ կորոնար զարկերակի կասկածի դեպքում մենք պետք է ենթադրենք նաև սրտամկանի աճփորոքի սրտամկանի ինֆարկտ եւ լրացուցիչ արտածումներով հայտնաբերենք նաև աճփորոքի ինֆարկտը, եթե այն գոյություն ունի։ Ձախփորոքի սրտամկանի ստորին պատի ինֆարկտի դեպքում, եթե երկրորդ արտածման մեջ ST սեգմենտի էլևացիան գերազանցում է երրորդ արտածման ST սեգմենտի էլևացիային, եվ առաջին արտածման մեջ մենք ունենք ST սեգմենտի էլևացիայի ակնարկ, ապա ենթադրվում է, որ մեղավոր ինֆարկտ կախյալ զարկերակը գոտևորող LCX զարկերակն է։ Հիմա եկեք քննարկենք ասվածը ՍԳ ժապավենի վրա։ Անմիջապես նկատում ենք ST սեգմենտի էլևացիան երկրորդ, երրորդ, ավև, ինչպես նաև ավելի պակաս էլևացիա կրծքային V5-V6 արտածումներում։ Հետևաբար այստեղ մենք ունենք ձախփորոքի ստորին կողմնային պատի ST սեգմենտի էլևացիա եւ սուր ինֆարկտ սթեմի։ Հասկանալու համար, թե որ զարկերակն է մեղավոր այս ինֆարկտի մեջ, ուշադրություն դարձնենք առաջին արտածմանը, որտեղ տեսնում ենք ST սեգմենտի ռեցիպրոկ դեպրեսիա, այն ակնհայտ է նաև AVL արտածման մեջ։ Հետևաբար մեղավոր զարկերակը աճ կորոնար զարկերակն է։ Նաև ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել V2-V3 արտածումներում ST սեգմենտի արկա դեպրեսիաներին։ Սա խոսում է արդեն ձախփորոքի հետին բազալ հատվածների ST սեգմենտի էլևացիայով ինֆարկտի մասին։ Այդ մասին է խոսում նաև V2 արտածման մեջ բարձր R ատամիկի առկայությունը։ Եթե մենք լրացուցիչ կատարենք այս հիվանդի մոտ V7, V8, V9 արտածումները, ապա այնտեղ կհայտնաբերենք ST սեգմենտի էլևացիա։ Եվ իհարկե, քանի որ մեղավորը աճ կորոնար զարկերակն է, աճփորոքի ինֆարկտը բաց չթողնելու համար մենք պարտավոր ենք կատարել կրծքային աճ արտածումները։ Հաջորդ ժապավենը շատ ավելի հետաքրքիր է։ Անմիջապես աչքի են ընկնում ST սեգմենտի էլևացիաները, երկրորդ, երրորդ, ավև, ինչպես նաև կրծքային V1, V2, V3, V4 արտածումներում։ Ընդ որում, երրորդ արտածման մեջ ST սեգմենտի էլևացիան գերակը շռում է երկրորդ արտածման ST էլևացիայի նկատմամբ, եւ առաջին արտածման մեջ մենք ունենք ST սեգմենտի ռեցիպրոկ դեպրեսիա, որը նկատվում է նաեւ AVL արտածման մեջ։ Հետևաբար ունենք ձախփորոքի ստորին պատի սթեմի, որի մեղավոր զարկերակը աճ կորոնար զարկերակն է։ Այստեղից արդեն պարզ է դառնում, թե ինչու V1, V2 արտածումներում մենք ունենք ST սեգմենտի էլևացիա։ Ընդ որում, V1 արտածման մեջ էլևացիան ST սեգմենտի գերակը շռում է V2 արտածման էլևացիայի նկատմամբ։ Ինչ վերաբերում է V4 արտածման էլևացիային, այստեղ պետք է մի փոքր ուշադիր գտնվեք։ Եթե նկատեցիք, վստահ եմ, որ ձեզանից մեծ մասը չնկատեց, որ այստեղ V4 արտածումը աճ կրծքային արտածում է։ Աճ կրծքային արտածումն է սա, հետևաբար մենք ունենք աճփորոքի ST սեգմենտի էլևացիայով սուր ինֆարկտ։ Աճփորոքի ինֆարկտի բուժումը արմատապես ասացի տարբերվում է ձախփորոքի ինֆարկտի բուժումից։
Քանի որ աճ փորոքի ինֆարկտի ժամանակ իջնում է սրտի նախա ծանրաբեռնվածությունը եւ հետեւաբար սիստոլիկ ծավալը, ապա բուժական միջոցառումները պետք է ուղված լինեն հենց այս նպատակին, այսինքն պետք է ուղված լինեն շրջանառող արյան ծավալի լրացմանը հեղուկներով։ Օրական հարկավոր է առնվազն 1 լիտր հեղուկներով լրացնել շրջանառող արյան ծավալը։ Հեմոդինամիկ պարամետրերը կարելի է կայունացնել մի կողմից պլազմայի փոխարինիչներով, որոնք մեծացնում են նախա ծանրաբեռնվածությունը, մյուս կողմից վազոդիլատատորներով, եթե իհարկե դա հնարավոր է, եթե զարկերակային ճնշումը ցածր չէ, որոնք իջեցնում են հետ ծանրաբեռնվածությունը, այսինքն իջեցնում են դիաստոլիկ ճնշումը ձախ փորոքում, թոքային համակարգում եւ հետեւաբար արդյունքում իջնում են նաեւ աճ փորոքի հետ ծանրաբեռնվածությունը, թոքային համակարգը աճ փորոքի համար հետ ծանրաբեռնվածություն է ապահովում եւ լավանում է նաեւ աճ փորոքի արտամղման ֆրակցիան, այսինքն իջեցնելով հետ ծանրաբեռնվածությունը եւ բարձրացնելով նախա ծանրաբեռնվածությունը, մենք մի կողմից թեթևացնում ենք աճ փորոքի պոմպային ֆունկցիան, աշխատանքը, մյուս կողմից լրացնում ենք հարվածային ծավալը։ Նիտրատները աճ փորոքի սուր ինֆարկտի ժամանակ հակացուցված են, որովհետև նրանք իջեցնում են նախա ծանրաբեռնվածությունը։ Խնդրում եմ հիշել հստակ, նիտրատները ազդելով երակային համակարգի վրա իջեցնում են նախա ծանրաբեռնվածությունը եւ նրանք արմատապես հակացուցված են աճ փորոքի ինֆարկտի ժամանակ։ Կատեխոլամինները նույնպես հակացուցված են, քանի որ նրանք առաջացնում են վազոկոնստրիկցիա ոչ միայն արյան մեծ շրջանառության զարկերակներում, այլև արյան փոքր շրջանառության զարկերակներում։ Հետևաբար թոքային զարկերակում են առաջացնում վազոկոնստրիկցիա, որը բարձրացնում է աճ փորոքի համար հետ ծանրաբեռնվածությունը, այսինքն նրանցից նույնպես պետք է աշխատել զերծ մնալ։ Իհարկե, եթե շոկային վիճակ է ստեղծվում, արդեն նաև օգտագործում ենք կատեխոլամիններ։ Այսօր այսքան է, շնորհակալություն, խնդրում եմ չմոռանալ, որ աճ և ձախ փորոքների ինֆարկտների բուժումը արմատապես տարբերվում է իրարից։ Այն դեպքում, երբ ձախ փորոքի ինֆարկտի պարագայում ցավային նոպանհանելու համար մենք օգտագործում ենք նիտրատներ, անգամներ երակային, այլ չեմ ասում բարդությունների մասին, սուր ձախ փորոքային անբավարարության ժամանակ, թոքի այտուցի ժամանակ ցուցված է նիտրատների կիրառումը ներերակային, աճ փորոքի սուր ինֆարկտների ժամանակ նիտրատները հակացուցված են։ Խնդրում եմ ուշադիր, ձախ փորոքի ստորին պատի ինֆարկտի ժամանակ ցավային նոպանհանելու համար անմիջապես նիտրատ չմիացնել հիվանդին, որովհետև կարող եք ունենալ նաև զուգակցված աճ փորոքի ինֆարկտ եւ կարող եք կորցնել հիվանդին, որովհետև նիտրատները իջեցնում են նախա ծանրաբեռնվածությունը, դրանով էլ ավելի վատացնելով հետ հոսքը դեպի աճ փորոք եւ հետեւաբար դեպի ձախ փորոք եւ արյան շոկային վիճակ կարող եք առաջացնել։ Աճ փորոքի ինֆարկտի ժամանակ կամ ձախ փորոքի ստորին պատի ինֆարկտի ժամանակ զուգակցված աճ փորոքի սուր ինֆարկտով նիտրատները հակացուցված են։ Շնորհակալություն։